Իրաքում սկսվել է Մոսուլ քաղաքը իսլամական պետության խմբավորումներից ազատելու ռազմական գործողությունը։ Իրաքի հյուսիս-արևելքում գտնվող իր մեծությամբ երկրի երկրորդ խոշոր քաղաքը իսլամական պետության խմբավորումների վերջին խոշոր հենակետն է Իրաքի տարածքում։ Մոսուլը 2014 թվականից գտնվում է իսլամիստների վերահսկողության տակ։ Քաղաքի գրոհը Իրաքում ամենախոշոր ռազմական գործողությունն է 2011 թվականից հետո, երբ Միացյալ Նահանգները դուրս բերեց իր զորախմբերը Իրաքի տարածքից։ Մոսուլի գրոհի ցամաքային հարձակումից առաջ հոկտեմբերի 17-ին ԱՄՆ-ի գլխավորած կոալիցիայի օդուժը Իրաքի բանակի հրետանին եւ հրթիռային համակարգերը ռմբակոծեցին քաղաքը։ Մոսուլի վրա հարավից շարժվում են Իրաքի կառավարական զորքերը, իսկ արևելքից գրոհում են քրդական Փեշմերգայի զինված ջոկատները։ ԱՄՆ-ն եւ Իրաքը հուսով են, որ Մոսուլի գրավումը վճռական հարված կլինի իսլամական պետության խմբավորումներին, որոնք գրավել եւ տարիներ շարունակ իրենց վերահսկողության տակ էին պահում Սիրիայի եւ Իրաքի տարածքների զգալի մասը։ Առաջին օրը Իրաքի կառավարական զորքերը եւ քրդական ջոկատները մտել են Մոսուլի շուրջ գյուղերը, որոնց մեծ մասը դատարկ էին, բնակչություն չկար։ Վաշինգտոնում ԱՄՆ-ի պաշտպանության քարտուղարի խոսնակ Փիթեր Քուքն ասել է, թե դեռ պարզ չէ իսլամական խմբավորումները կնահանջեն, թե կկանգնեն եւ դիմադրություն ցույց կտան։ Ամեն դեպքում նա վստահություն է հայտնել, որ Իրաքի բանակը հաջողության կհասնի եւ հայտնել է Իրաքին ԱՄՆ-ի գլխավորած կոալիցիայի աջակցության պատրաստակամությունը։ Իրաքի վարչապետ Հայդեր Ալ-Աբադին զինվորական համազգեստ էր հագել եւ շրջապատված բանակի սպաներով մեծ հանդիսավորությամբ հայտարարել է ռազմական գործողությունը սկսելու Հաղթանակի ժամը հասել է, ասել է Իրաքի վարչապետը։ Նա նաև երդվել է, որ Մոսուլ կմտնեն միայն Իրաքի կառավարական զորքերը։ Սա կարևոր հայտարարություն է համարվում, քանի որ քաղաքը հիմնականում բնակեցված է սուննի մահմեդականներով, իսկ Մոսուլի շուրջ գործողություններին մասնակցել են նաև Իրանի աջակցությունը վայելող շիա մահմեդականների ջոկատները, որոնք մեղադրվել էին սուննի բնակիչների նկատմամբ բռնություններ կատարելու մեջ։ Աբադիի կառավարության համար Մոսուլի ազատագրումը ռազմական առանցքային նպատակն է, բայց այն նաև քաղաքական կարևոր նշանակություն ունի, ցույց տալու, որ կենտրոնական իշխանությունը ի վիճակի է ընդհանուր նպատակների համար համախմբել տարանջատված էթնիկ տարբեր խմբերին։ Իրաքի բանակի գեներալ Հայդեր Ֆաթհիլը Associated Press-ին ասել է, որ ավելի քան 25,000-անոց զորք է մասնակցում Մոսուլի հարձակմանը։ Փեշմերգայի հրամանատարը ասել է, որ գործողությանը ներգրաված են 4,000 քուրդ զինյալներ, որոնք վերահսկողության տակ են առել Մոսուլից արևելք ընկած գյուղերը։ ԱՄՆ-ի գլխավորած կոալիցիայի ուժերի հրամանատար գեներալ լեյտենանտ Սթիվեն Թաուսենդը ասել է, որ գործողությունը հնարավոր է շաբաթներ տևի։ ԱՄՆ-ի պաշտպանության նախարար Էշթոն Քարթերն ասել է, որ այս գործողությունը առանցքային է իսլամական պետության զինյալներին հաղթելու համար։ ՄԱԿ-ը խորը մտահոգություն է հայտնել Մոսուլի եւ շրջակայքի մոտավորապես 1.5 միլիոն բնակիչների անվտանգության կապակցությամբ։ Գրոհին նախորդող օրերին հազարավոր թռուցիկներ են նետվել քաղաքի վրա, բնակիչներին զգուշացնելով սկսվող հարձակման մասին։